Միսիո ուստա, իսկ ոնց ենք անելու, որ ջերուցման համակարգը դիզայնին չխանգարի։ Ջերուցման համակարգ տեղադրելուն հիմա արդեն ոչ մի բան չի խանգարում, որովհետև իդեալում ջերուցման համակարգի ջերմակցիա է։ Մի քառակուսի մետրը սկսած ընդամենը 8000 դրամից։ Դո եստ, քանի քառակուսի մետր տունը տա, այդքան անգամ 8000 դրամ։ Very lava, բայց ես մտածում էի քառակուսի փոխարեն կլոր անենք։ Չէ, դու լրիվ ֆեյշենես։ Իդեալ համակարգ. Դեպի կատարելություն։